Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Մենք հաճախակի դպրոցից սկսած հետագայում ուղական տարիներին լսում ենք, կարդում ենք, սովորում ենք Հայաստանի Հանրապետության մեր բնակավայրերի, մեր ծննդավայր գյուղերի ու քաղաքների մասին հիմնական ինֆորմացիան, որ տվյալ բնակավայրը առաջացել է, հիմնադրվել է 1828-30 թվականների ռուս-պարսկական պատերազմից ու թուրքմենչայի հաշտության պայմաններից հետո։ Եվ շատերը նշում են իրենց գյուղի, քաղաքի հիմնականում, գյուղերի հիմնադրման մոտ 200 տարի, շուտով 2028 թիվն է մոտենում և 200 տարեկան են համարյա դառնում մեր բնակավայրերը, բայց դա թվացյալ է։ Տեսեք, եկեք մի երկու կարևոր բան հաշվի առնենք։ Սիրելի հայրենակիցներ, 1828 թվական, ճիշտ է, 1828 30 թվականների ընթացքում Արևմտյան Հայաստանից, ինչպես նաև Պարսկաստանից մեծ թվով հայեր, հիմնականում Պարսկաստանից բերեց ռուս դիվանագետ և գրող Գրիբայեդովը, որին ճանապարհին սպանեցին, մեծ թվով հայերի բերեց, իսկ մի մասն էլ հետագայում կամ նույն ժամանակաշրջանում այդ ռուսի նախնիները եկել են Արևմտյան Հայաստանից, Մուշից և Ալաշկերտից։ Բա այդ դեպքում որտեղ են ապրել կամ ովքեր են ապրել Արևելյան Հայաստանում, ներկայիս Հայաստանում և օրինակ ովքեր են բնակեցրել Արցախը, Նախիջևանը, Հյուսիսային Արցախը, Հայաստանի ներկա հանրապետության տարածքը, Սյունիք, Գեղարքունիք և այլն։ Եթե ձեզ թվում է, թե ադրբեջանցիներն ու թուրքերն են այստեղ ապրել միշտ, ապա չարաչար սխալվում են։ Սիրելի հայրենակիցներ, եկեք մի երկու կարևոր տեղեկություն ճշտենք։ 1828 թվականից առաջ ինչ է եղել այստեղ Հայաստանի ներկա հանրապետության տարածքում, ներառելով Նախիջևան, Արցախ, Հյուսիսային Արցախ և մի շարք հարակից տարածքներ։ 1634 թվականների ընթացքում դուք լավ գիտեք, որ Պարսից Շահ Աբասը մեծ բռնագաղթ արեց մեր տարածաշրջանում և ավելի քան 300,000 հայերի բռնի տեղափոխեց Պարսկաստան։ Շահ Աբասը, ինչպես գիտեք, ծնունդով կամ ազգությամբ էթնիկ թուրք էր։ Եվ թեպետ ընդունված է ասել, որ Շահ Աբասը մեծ լավություն արեց հայերին, բայց իրականում Շահ Աբասը մեծագույն վատություն արեց և գրեթե ամբողջությամբ հայաթափեց Արևելյան Հայաստանը։ Հիշեք, 1604 թվական։ Հայաստանից, ներկա Հայաստանի տարածքից դատարկվեցին, զրկվեցին, հեռացվեցին բնիկ ապրողները։ Օրինակ Գեղարքունիքի մարզի Կոտ քաղաքը, կամ Այրարատ նահանգի Կոտ քաղաքը, որը համարվում էր տարածաշրջանի խոշորագույն բնակավայրերից մեկը, դատարկվեց, բնաջնջվեց երկրի երեսից։ Կոտ բնակավայրի բնակիչներին, մեր հայրենակիցներին տարան Պարսկաստան, մի մասը մահացավ ճանապարհին, մի մասը թուրքացվեց, մի մասը դարձավ Պարսի, մի մասն էլ այսօր նրանց հետնորդները, ժառանգները ապրում են Իրանում։ Բա այս ընթացքում 1604-ից 1828 թվական մոտավորապես 200 տարի, 150 տարի ինչ է եղել։ Այստեղ շատ արագ 1604 թվականից հետո սկսեցին բերել մուսուլմանների, թուրքերի, թաթարների, որոնք այսօրվա ադրբեջանցիների նախնիներն են։ Եվ սկսեցին բնակեցնել Արևելյան Հայաստանում։ Եվ սկսեցին այսօրվա Գեղարքունիքի մարզում, Վարդենիսի տարածաշրջանում, Արմավիրի մարզում, Արարատի մարզում, այն տարածքներում, որտեղ Սիսիանում, որտեղ ընդունված է ասել ադրբեջանցիներ են թուրքաբնակ եղել։ Ոչ մի զիվիլ թուրքաբնակ էլ չի եղել, սիրելի հայրենակիցներ։ Ընդամենը ստիպողաբար դատարկել են հայերից, հետո բերել են թուրքերով են բնակեցրել և հետո ասում են դա իրենց հայրենիքն է։ Իհարկե 1604 թվականից մոտավորապես 100 տարի անց հիմնականում Սյունիքում, Արցախում և Տավուշում, Լոռվա մի մասում վերադարձան իրենց նախնյաց բնակավայրերում, սկսեցին ապրել մեր հայրենակիցները հիմնականում Պարսկաստանից։ Իսկ ահա մյուս տեղերը, Գեղարքունիքում, Շիրակում և բազմաթիվ այդ տեղերում այդպես էլ չվերադարձան։ Եվ միայն հետագայում մոտ 200 տարի անց 1828 թվականին այդ տեղերից հայերը եկան։ Օրինակ 1828 թվականին Գրիբայեդովը
փաստացի բռնի Պարսկաստանից բերեց եւ արևելյան Հայաստանում ապրեցրեց բազմաթիվ հայերի։ Նույն 1828-30 թվականներին արևմտյան Հայաստանի տարբեր հատվածներից, այդ թվում իմ նախնիները Մուշից, Ալաշկերտից, բազմաթիվ այլ վայրերից շատ այլ մարդիկ եկան եւ հաստատվեցին արևելյան Հայաստանում։ Շատերին թվում է, թե մինչև 1828 թվականը այստեղ արևելյան Հայաստանում, Նախիջևանում, Արցախում, հյուսիսային Արցախում, Ջավախքում հայերի փրկչան եղել։ Հակառակը, սիրելի հայրենակիցներ, երբ դուք լսում եք 1828 թվականի մասին, երբ դուք լսում եք ձեր գյուղի հիմնադրման մասին եւ ասում են 1828 թվական, մի հատ հարց տվեք, 1828 թվականից առաջ ի՞նչ է եղել այդ գյուղի կամ բնակավայրի տեղում։ Բայց եթե 1828-30 թվականներին է հիմնադրվել, բայց ինչպես է պատահել, որ այդ գյուղում օրինակ 10-րդ դարի խաչքար կա, 11-րդ դարի եկեղեցի կա, 9-րդ դարի գերեզմանոց կա, այդ ինչպես է պատահել։ Դա պատահել է նրանից, որ այդ եղել է 1604 թվականից առաջ։ Այս արանքի մոտ 200 տարին է, որ եղել է մեր չգոյության հետևանքը, եւ դա եղել է բռնի տեղահանության հետևանքը։ Հետևաբար, ես մեր մանկավարժներին, պատմաբաններին եւ մեր բոլոր մասնագետներին, ովքեր ինչ որ կապ ունեն քաղաքականության հետ, պատմության հետ, աշխարհագրության հետ, սիրելի հայրենակիցներ, խոսեք ոչ թե 1828 թվականից հետոյի Հայաստանի մասին, այլ խոսեք 1604 թվականից առաջվա Հայաստանի մասին, եւ դուք կտեսնեք, որ մեր երկիրը, մեր պատմությունը, հենց արևելյան Հայաստանը հարուստ է ինչպես պատմությամբ, այնպես էլ մշակույթով, պատմամշակութային ժառանգությամբ, եւ մեր արմատները շատ ավելի խորն են, քան մենք փորձում ենք համոզել մեր թշնամիները եւ թշնամիներին ծառայող իշխանությունները։